Բարելույս սիրելի հետևորդներ ջան, քանի որ այսօր իմ ազատորն է, երեկ էլ շատ էր զբաղվածություն ես, այսօր լավ ուշանվեր կացել, բայց մեր մեջ ասած, իհարվեր եմ կացել, կենթանիներիս խնամել, հետո էլի վազքով դեպի անկողի, ասեք որ բոլորիդ հետ էլ նման բան լինում է, և ազատորերին ուզում ենք մեր հանգիստը վայելել, հիմա սուրջը լցնեմ, մինչև որ սուրջս կեփի ու կվայելեմ, այդ ընթացքում էլ ինչպես տեսնում եք, այստեղ ջուր եմ դրել եռա, որպեսզի իմ պատրաստած համեղությունը վերջապես հանեմ այդ ամանից և վայելեմ, և իհարկե ձեզ էլ ցույց տամ, միգուցե ձեզ էլ դուր գա, շատ եմ սիրում նայել, այս տեսարանը նայել, և սուրջն սկսում է եռալ, հիմա լցնում եմ սուրջը, նայել պատրաստություն եմ տեսել, ելակող ժելետորթը հանելու, այս սիրուն ամանի մեջ եմ ուզում հանել, չափը փորձել եմ ու շատ համապատասխանել, ահա, այսպիսի շրջելու համար, որպեսզի շրջեմ այսպես և օգտվելու ժամանակ այս ամանից օգտվեմ, ջուրն այնտեղ խշխշոցներ է հանում և շուտով կեռա, այս ընթացքում համիմ սուրջն եմ վայելել և ջուրը եռաց, ահա սրանով եմ վերցնելու, քանի որ այս պղնձի բռնակները շատ է տաքանում համեմատած իմ մյուս կաթսայի հետ, ահա, անմիջապես այստեղ, մի հատ էլ ուզում եմ ցույց տալ իմ ձեռքի աշխատանքը, քանի որ օրեցօր նոր հետևորդներ եմ ունենում և ուզում եմ, որ դուք էլ տեսնեք, որ այսպիսի ձեռքի շնորհք ունեմ նաև, ահա, թեպետ է շատ վաղուց է, որ չեմ զբաղվել այս գործով ժամանակի սուղ լինելու պատճառով, սիրելիներս, այս ձևով ցույց եմ տալի, որ եթե առաջին անգամ եք պատրաստելու, ապա իմանաք, որ սա այսքան եռման աստիճանով պիտի այստեղ լցնենք, ահա, մենակ թե ուզում եմ զգուշանալ, ինձ թվում է ջուրը շատ եմ այստեղ լցրել և մի փոքր կդատարկեմ այստեղ, նայվ ամանը մոտեցնեմ, ահա, զգուշանալու համար մի քիչ հանեմ, երեք որ այս ջուրը լցրի, մի քիչ էլ շտապելով է արել և այսօր էլ չեմ նայել, առավոտյան մի քիչ արև դուրս եկավ, հետո էլի ամպերը հավաքվեցին, ամպը սկսեց ուժեղ գոռալ, նույնիսկ անձրև եկավ, ահա, այ հիմա արդեն ձեռքերիս կարծում եմ չի կպչի և ստացվեց, շատ լավ է, մի փոքր այստեղ կմնա և դանակի օգնությունով պետք է ստուգենք, ահա, այսպես կողքերը առանձնացավ անմիջապես, հիմա մնում է, որ ես սա հանեմ և իմ մատերը չայրեմ, նորից եմ շտապում, ոյ, և անմիջապես դուրս եմ հանում, այսպես, այստեղ դեռևս տաք է, քանի որ այս կաթսան լավ հաստ է, ինքը թուջե մատերիալ է և ներկված է, շատերի ծանոթ կլինի, այսպես, հիմա, այսպես, ամենակրիտիկական պահն է սա, սիրելիներս, հիմա ձեռքիս ուզում եմ հարմարեցնել, այս ձևով երևի, բայց ոնց որ այդպես էլ չեղավ, քանի որ այս ամանը շատ է տաքացել ու հիմա մի հատ խաչակնքվում եմ ու նորից եմ փորձում, այսպես, հիմա ավելի վստահ շրջում, օպա, ջան, մտածում էի, որ երևի ջուր է լցվել, բայց պարզվում է, որ ջուրը չի լցվել, հիմա զգուշորեն
դեռևս տաք է ստեղ, և օպա, շատ հեշտության վերցվեց, և ահա ամանն էլ կոկիկ է, բրավո, շատ ուրախացա, շատ իմ սրտով եղավ, երեկ երբ որ ջուրը լցնում էի եռալու համար, մի քիչ շատ էի լցրել, այսօր էլ ուշադրություն չէի դարձրել, ավելի լավ, որ շուտ նկատեցի իմ երեկվա սխալը և ահա այս ձևով կոկիկ հանեցի, սիրելի հետևորդներ ջան, խնդրեմ, ասեմ, որ լավ պինդ է, ինքը ահա տեսնում եք կպչում եմ և իմ մատերից չի կպնում, ամենուր, այսպես, հրաշալի, հիմա սիրելի հետևորդներ ջան, քանի որ ուզում եմ այս գեղեցկությունը նաև հավերժացնել, նկարել, դրա համար անցնում եմ մյուս սենյակ, այնտեղ նկարահանումների, գնացի, ահա խնդրեմ, սիրելի հետևորդներ ջան, ինչքան սիրուն է, չէ, ստեղ նայվում, կարմիրը կարմիր ֆոնի վրա, սպիտակ ափսեով, ոսկեզօծ եզրերով, հրաշալի տեսք, ընդհանրապես, երբ որ ինչ-որ մի լավ բան ենք ստեղծում, ինչ-որ մի լավ բան ենք անում, ուզում ենք, որ մի հատ նստենք, հիանանք, կողքից նայենք և իհարկե ժպտանք, գիտեք չէ, որ ժպիտը երկարացնում է մարդու կյանքը, կարելի է նաև ինչ-որ տեղ սովորել կենդանիներից, երբ որ կենդանին որս է որսում, մի հատ թաթերով պահում է, հիանում է, հոտոտում է, հետո նոր սկսում է վայելել, այնպես որ շատ բան ունենք կենդանիներից սովորելու, միգուցե տարօրինակ հնչի իմ այս զրույցը, բայց դա իրականությունն է, այսպես, ելակով ժելետորտն էլ հավերժացրինք և հիմա կարող ենք գնալ խոհանոց ու միասին կտրել, սիրելիներս, դուք էլ անպայման փորձեք այս տարբերակը, քանի որ հատկապես հիմա եկել է հատապտուղների հասունացման շրջանը և կարող ենք ամբողջ համար այսպիսի համեղություն պատրաստել, փոխարինելով յուղոտ տորթերին, անվերջ հիանալ կարելի է, նաև ինքը ձիգ է, ամուր է մնում, թեկուզ և եռման ջրի մեջ մտցրի, տեսեք ինչքան ձիգ է, այս ձևով նաև ելակն է շատ թարմ մնում երկար ժամանակ, մի քանի լավ առավելություններ, սիրելի հետևորդներ ջան, ավարտվեցին ելակով ժելետորտի նկարահանումները և հիմա կարող ենք կտրել ու վայելել, նաև ուզում եմ ասել, որ երբ որ գնում ենք հարսանիքներ, ծնունդներ, կնունքներ, հետո ռեստորաններում կամ սրճարաններում շատ սիրուն ձևով զարդարած են լինում այդ մեր սեղանները, որ պիտի նստենք ու վայելենք, մի հատ հիանում ենք, չէ, նայում ենք երկար, տեսնում ենք ինչպես են, չէ, այդ սեղանները գեղեցիկ զարդարել ուտելիքներով, հիմա ձեռքս էլ չի գնում, որ կտրեմ, բայց թե իհարկե պիտի կտրեմ, այնտեղ իմ սուրճը սառել է, բայց դա չի խանգարի, հիմա կարծում եմ այս տանակով կարող եմ հանգիստ կտրել, քանի որ այս տարածքը փոքր է և կտրում եմ, ահա, այսպես, հրաշալի, կարծում էի չի կտրի, բայց լավ էլ կտրեց, ընդհանրապես սիրում եմ նման բաների համար բարակ ու երկար դանակ օգտագործել, հիմա այստեղ պատառաքա, որպեսզի հեշտության վերցնեմ, նաև այստեղ սա մի կողմ քաշեմ, այստեղ ափսեն մոտեցնեմ, որպեսզի ձեռքիցս չընկնի հանկարծ, ամեն դեպքում ինքը սխսղիկ է, գիտեք, չէ, ահա, այսպես, մի հատ էլ եզրերը բարձրացնեմ, երկու կողմն էլ, ահա, համոզվելու համար, որ առանձնացել է, այսպես, և հանում եմ իմ բաժին մի կտորը, ահա սիրելի հետևորդներ ջան, ահա, այսպես, հոյ, ասում եմ, չէ, սխսղիկ է ինքը, ահա, չնայած պետք չէ վախենալ,
Ընդհանրապես այն ամենից, ինչից որ վախենում ենք, կարծես թե չի ստացվում։ Ահա, սիրելիներս, հրաշալի տեսք։ Եվ արդեն իհարկե սկսում վայելել։ Ամբողջը շատ գեղեցիկ է ստացվել։ Յուրաքանչյուր պատառը, ինչպես սիրում եմ ասել, նման է պատարագի։ Այսպես։ Դե ինձ բարի վայելում, դուք էլ անպայման փորձեք այս իմ տարբերակով։ Ընտիր համ, ընտիր բույր, սիրելի հետևորդներ ջան։ Իսկ այսքանը պահում եմ նորից սառնարանում, քանի որ դեռևս մի քանի օր կարող է դիմանալ։ Ինչպես որ ասեցի, ելակը այս ձևով կարող է մի քանի օր իր գեղեցիկ տեսքն ու համը պահպանել։ Սիրելի հետևորդներ ջան, վայելելով առաջի կտորը, նորից եմ ուզում մի կտոր էլ կտրել ու վայելել։ Քանի որ սա շատ անմահական համ ունի, թարմեցնող, զովացնող հատկություն ունի։ Այսպես։ Երկրորդ կտորը ավելի վստահ եմ վերցնում։ Ահա։ Հենց այսպես, այս կողմից մի քիչ խորը։ Իհարկե մոտեցնում ափսեն։ Եվ այսպիսի դասավորվածություն ունի ներսը։ Հիմնականում ներսի դասավորվածության համար նաև ուզեցի կտրելը ցույց տալ։ Այս ձևով էլ ձեզ հավեսի եմ բերում։ Այստեղ էլ այս տեսքը։ Հիմա տեսնեմ օրս ինչպես եմ շարունակում։ Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան, ձեզ եմ միանում հաջորդ օրը, այսօր մայիսի 9-ն է։ Հաղթանակի օրը։ Մայիսի 9-ի հաղթանակի օրը ոչ միայն վերաբերվում է Սովետական միության հաղթանակի օրը, որը այդ հաղթանակը տարեց ֆաշիստական Գերմանիայի հարձակումից, այլ նաև մեր հայրիս համար է շատ կարևոր, քանի որ մայիսի 9-ը նաև Արցախյան պատերազմի հաղթանակի օրն է եղել տարիներ առաջ, երբ որ այդ պատերազմում հայերս հաղթանակ տարանք եւ մեր Արցախը պահպանեցինք։ Հիմա սիրելի հետևորդներ ջան, այսօրով ուզեցի այս ձևով միանալ ձեզ եւ մի տետրակի ու մի նամակի պատմություն պատմել այդ վերաբերյալ։ Մինչև որ կբացեմ այս տետրակը, ուզում եմ ասել նաև, որ Սովետական միության տարիներին շատ մեծ շուքով պարադներ էր լինում Սովետական միության տարածքով մեկ, Հայաստանը 15 եղբայրական հանրապետության մեջ էր մտնում և Ռուսաստանի կազմի մեջ էր մտնում։ Այդ տարիների երեխաները և մարդիկ այդ դաստիարակությունն ունեին և այդ ոգով էին ապրում։ Սակայն բոլորդ էլ գիտեք, որ վերջին տարիներին այս աշխարհը շատ է փոխվել է մարդկանց կյանքը, բարքն ու վարքը, շատ բան է փոխվել, բայց հուշեր կան, որ սրբորեն է պահպանվում, թե շատերիս տանը, շատերիս սրտում, և իհարկե որոշ տեղեր էլ նաև ծաղիկներ են խոնարհեցնում հուշարձաններին։ Հիմա ես գիտեմ, որ Ռուսաստանում այդ տոնը այդքան շուքով չի նշվում ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով, ցավոք սրտի, բայց ինչևէ ղեկավարությունը ծաղիկներ է խոնարհեցնում անմար կրակի մոտ և վետերաններին նորից պարգևատրում են և իհարկե խոնարհվում վետերանների առաջ, քանի որ այդ պատերազմը ոչ միայն կարևոր էր Ռուսաստանի համար, այլև կարելի է ասել ամբողջ Սովետական միության համար, որի կազմի մեջ նաև մենք էինք մտնում, Հայաստանն էր մտնում։ Հայաստանից հայերը նույնպես շատ զոհեր են տվել այդ պատերազմի տարիներին։ Իմ հորական կողմից պապս էլ է այդ պատերազմում զոհվել, իսկ մորական կողմից մորս եղբայրը, այսինքն իմ քեռին, թե պապիս և թե քեռուս անունը գրված է մեր գյուղի կենտրոնում գտնվող հուշարձանի քարերի վրա։ Մեր գյուղում նույնպես այսօրը, թեպետ է ոչ այնքան շատ մեծ շուքով, ապա նշվում է ղեկավարության կողմից
ծաղիկներ են խոնարեցնում եւ դպրոցականները միջոցառում են կազմակերպում։ Ես այսօր չեմ իջել, քանի որ ընդհանրապես նման օրերին չեմ ուզում որ իջնել, գնալ եւ այնտեղ նկարահանումներ անել ձեր համար, այլ միշտ ուզում եմ տանը մնալ եւ իմ տարբերակով միանալ ձեզ, սիրելի հետևորդներ ջան։ Այստեղ այս տետրը, որ ես վերցրել ու մոտեցրել եմ ձեզ, շատ քաղցր հուշ է ինձ համար, քանի որ այս տետրը իմ լուսահոգի մայրիկի ձեռքով գրված տետրն է, եւ ես պահում եմ այնպես, ինչպես որ կա, այն կազմով, որ մայրս է կազմել։ Այս տետրը շատ է թերթվել, թե իր երեխաների կողմից եւ թե թոռների կողմից, եւ այս պահին ինձ մոտ է պահվում։ Սիրելի հետևորդներ ջան, հիմա արդեն բացեմ այս տետրը եւ մի քանի էջ թերթելով կհասնենք այդ խորհրդավոր նամակին, որը տարիներ առաջ գրել է իմ քեռին, մորս եղբայրը, մորս է գրել եւ մայրս էլ սրբորեն պահել է։ Ահա, բացեմ։ Այստեղ գրված է խոհանոցային նյութեր, պահածոների տարբերակներ, այստեղ աճիկա իր մանրամասն պատրաստման եղանակով, կատլետ, խնձորի պյուրե, սոկեր, այստեղ արևածաղիկ է չորացրել մայրս, եւ ես նույնպես պահում եմ զգուշորեն, որ չփշրվի հանկարծ, եւ այս ծաղկից կարծես թե զգում եմ մորս բույրը։ Միգուցե շատերդ էլ պահում եք եւ պարտավոր ենք պահել, քանի որ սրանք իսկապես սրբություն է համարվում։ Ահա, այստեղ այդպիսի տարբեր փակոցների, պահածոների, սալաթների, կոմպոտների, ճաշերի ձևեր է գրված, լոբու ճաշ էստեղ, որը հենց մեր ցանած, մեր բահուբաղջում մշակած ցանած այդ բանջարեղենները մեր ձեռքով պատրաստում էինք ձմեռվա համար եւ շատ անմահական համ էր ունենում։ Մանրամասն գրված է։ Վերջին տարիներին, երբ որ այս հեռախոսները արդեն տարածվեցին աշխարհով մեկ, հիմա նոր սերնդի համար շատ հեշտ է։ Այստեղ հոնիսոկ, առաջի տարբերակ, երկրորդ տարբերակ, շիրա խաղողի, մասուրի սոկ, տեսնում եք ինչքան երկար է բացատրելով գրել մայրս, բլինչիկ եւ նմանատիպ լավ բաներ, թե խմորեղեններ, այստեղ բիսկվիտն է, հայկական գաթան է, երբեմն առանձնացրել է խմորեղենի բաժինը, պահածոների բաժինը, երբեմն էլ հաջորդաբար այդպես գրել է, այստեղ արդեն երգ է գրված, գարունքները, մայրս շատ էր սիրում երգել, մորական կողմից պապս հարսանիքներում քևչի երգող ա եղել, շատ լավ ա երգելիս եղել, ես պապի շատ աղոտ կերպով եմ հիշում, իսկ մնացածը մորս պատմածներից գիտեմ։ Մայրս էլ էր լավ երգում, ուներ սիրելի երգեր։ Այստեղ մեղրով հալվա, պեչենի, վարդի սոկ։ Հիմա այս ամենը որ կարդում եմ, այս ամենի համը կարծես նորից բերանիս մեջ զգում եմ այս ամենի համը, Թաթումի մուրաբա, այստեղ Զանգեզուրի սեքսարերը, մայրս էլ էր սիրում երգել, հատկապես երբ որ թոռները հավաքվում էին, Վարդեվորին կամ էլ ինչ-որ մի նշանավոր օր, ծնունդ, կնունք, այստեղ մոշի գինի, մայրիս շատ լավ էր պատրաստում, մորս ձեռքը շատ համով էր, այստեղ նորից պահածոներ, ամեն ինչ էլ պատրաստում էր մայրս, այստեղ գործված քեղեն, գուլպա, կրունկ գործելու առաջի ձևը, գուլպայի կրունկը, նաև վերջին տարիներին կարծես թե էլ
Համարյա թե շատ քիչ մարդիկ են գործում, գործելով են զբաղվում, միլ վերցնում կամ էլ նմանատիպ գործելու բարագաներ, մանրամասն ուզորներ է այստեղ գրել մայրս, նազգու վզի քաղվածքը, այստեղ սպասն է գրել իր տարբերակով, այստեղ բեզրուկ, այսինքն առանց թև, շոր, Նաև գիտեք, սիրելիներս, որ մեր հայրի բառապաշարի մեջ շատ է մտած ռուսերեն բառեր և շատ ռուսերենից փոխառություններ ունենք։ Այստեղ բոլորը գործվածքների ուզորներ են, այստեղ նազուկ, գաթաների տարբերակներ, նմանատիպ լավ պահածոներ, բադրիջան, այստեղ մասուր, բուլգի, թզի մուրաբա, այստեղ երկեր և հասանք այդ պատմական նամակին։ Պատմական եմ ասում սիրելի հետևորդներ ջան, որովհետև սա 1940 թվի գրված նամակ է։ Հիմա այս նամակը զգուշորեն այս կողմ եմ դնում, մայրս հենց այս էջում է պահել, իր սիրելի երգի էջում, Զեփյուռ, Միշտ այս երգը մայրս շշուկով երգում էր կամ ճաշ եփելիս, կամ էլ ինչ-որ պահածո պատրաստելիս, շատերդ կիմանաք Զեփյուռ երգը, մի քիչ ես երգելու տաղանդ չունեմ, թե չէ կերգեմ, բայց շատ մեղմիկ երգ է, իսկապես Զեփյուռի նման հնչող տողեր են։ Այստեղ նամակ այս կողմ դնեմ, քանի որ թերթում եմ, տեսնենք էլ ինչ երգեր է գրել մայրս այստեղ, գեղեցիկ մի ծաղիկ ես, այստեղ իրիկնային Երևան, շատ մեղմ երգեր կար այդ տարիներին, հանգիստ, հնչեղ, քնքուշ երգեր, այստեղ մայրիկը, այստեղ տոնական երգ, սիրուն աղջիկ, երգիր ինձ համար, բոլորը ժողովրդական, հայկական ժողովրդական երգեր է գրի առել, այստեղ օջախում, այստեղ մայրիմ հեզ ու բարին է, կանաչ դաշտի պարզ հոլիկը, այստեղ այգեպանը, այգեպան ինչ ես անում, շանթը բուրաստան չի լինի, Շատ խորիմաստ երգեր ունենք մենք հայերս, դե դրա այնքան եմ աշվել, որ թերթեր արդեն դեղնվում են, ինչև է, բայց ես պահում եմ, այստեղ քեֆ երգ է, սեղանն է առատ, դիմացն արարատ, հնչում է երգը, ուրախ ու զվարթ, Այստեղ երջանկության մեխանիկան, առողջությունն է, նաև հաջողությունը և մայրիկիս ստորագրությունը, Աստված իմ, այստեղ գինետան երգն է, մեր հայերս թե լավ գինի են պատրաստում, իհարկե գիտեք, որ ես նույնպես պատրաստում եմ, այսպես, կարտոֆիլի տոլմա, թերթերը զգուշ թերթեմ, նաև մայրս տարօրինակ ձեռագիր է ունեցել, երբեմն կարողանում եմ կարդալ, երբեմն չեմ կարողանում հասկանալ, մի քանի անգամ այդպես նոր այդ իր գրած բառը նոր հասկանալի է լինում ինձ համար, այստեղ ինչ է գրել մայրս, խոսքը ուժ ունի, որևէ բան դառնալու համար հարկավոր է առաջին հերթին լավ մարդ դառնալ, գրել է 2008 թվին և իր ստորագրությունը, մայիսի 5-ը, Աստված իմ, այստեղ ինչ է գրել մայրս, երբ փողը շատանում է, ընկերությունը մարում է, այո, կա այդպիսի բան, այստեղ ծիրանի մուրաբա, և այդպես շարունակ սիրելի հետևորդներ ջան, այստեղ հոկտեմբերի 1-ը տարեցների միջազգային օրն է,
Այսպես, հիմա սիրելի հետևորդներ ջան, հետ վերադառնամ եւ այդ նամակը ցույց տամ։ Նորից պահում եմ այն ցելոֆանի տոպրակի մեջ, որում որ մայրս է պահել, չգիտեմ թե որ թվից սկսած։ Իհարկե այդ նամակը նորից շատ դժվար ընթեռնելի է, քանի որ համ դեղնվել է, համ էլ դա է ձեռագիրը պարզ է, որ ընդհանրապես շատ դժվար է, չէ, մանավանդ առաջվա տարիների մարդկանց ձեռագիրը կարդալ, կպել էր տոպրակը եւ մի փոքր դժվարացա, այսպես, այստեղ նկարել է իմ քեռին, ասեմ, որ քեռիս գնացել է ծառայության սովետական միության բանակում, որպես ժամկետային ծառայող, հետո պատերազմը սկսվել է եւ քեռիս չի վերադարձել, սև թուղթ չի եկել, անհետ կորած է համարվել քեռիս, տատս շատ երկար է սպասել, այդ մասին նույնպես շատ պատմություններ ունեմ, փորձեմ որոշ բառեր կարդալ, սիրելի հետևորդներ ջան, այստեղ տեսնում եք 10-12-րդ ամիս 40 թիվ, սիրելի հետևորդներ ջան, մոտեցնեմ, տեսեք, ուղղակի դողում են ձեռքերս, քանի որ պատկերացնում եք, թե սա ինչպիսի պատմական նամակ է, որը ես այդպես ասեցի, սիրելի հետևորդներ ջան, քանի որ այս պատերազմը բոլորինս է եղել եւ այս պատերազմի հաղթանակն է որոշել բոլորիս խաղաղությունը։ Այստեղ բարևագիր, 3 գիծ, գծի տակ կետ։ Այդ տարիներին բոլորս նամակ գրելիս այս ձևով էինք սկսում։ Ամենաառաջ գրում էինք մեծատառով բարևագիր, հետո չգիտեմ ինչի համար, ինչ նշանակություն ունի, այդպես էինք ձևավորում։ Հիմա փորձեմ կարդալ նախ եւ առաջ բարևագիր ձեզ իմ այստեղ ներողություն եմ խնդրում, քանի որ չեմ կարողանում վերցանել, այստեղ կարոտի մասին է խոսում, որ բարևս ու կարոտս քրոջս, այսպես, ձեր ուղարկած նամակը ստացա, այսինքն մամայիս գրած նամակն էլ է ստացել, եւ այդ տարիներին, երբ որ մենք էլ էինք նամակ գրում, անպայման տեղեկացնում էինք, որ ստացել ենք նամակը, հիմա պատասխանում եմ, միայն այստեղ չեմ կարողանում վերցանել, ջնջվել է, այստեղ մի խոսքով սիրելի հետևորդներ ջան, այստեղ մյուս քրոջ անունն է գրել, այսինքն նամակը համատեղել է, որպեսզի մայրս բարևները փոխանցի, քանի որ նաև այդ տարիներին նամակները շատ դժվարությամբ էին տեղ հասնում, կարոտն է նորից գրում, այստեղ, շատ դժվար է վերցանել այս նամակը, այստեղ գրել է ձեր եղբայր և անուն ազգանուն, այսպես այս կողմ ինչ է գրել, սովորություն ունեինք նաև, որ այս մասում նամակ գրել, որպեսզի համ թերթը խնայենք, համ էլ մեր նամակը գեղեցկանա ու կարևոր բաները հենց այս կողմում էինք գրում, այստեղ գրել է նամակ գրելիս գրեցեք նոր հասցեն ու այստեղ իր նոր հասցեն է ասել, նոր հասցեն է գրված արդեն այդ զինվորական տերմիններով,
Մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, այսպիսի նամակը, որ մորս է գրել 40 թվին իմ քեռին, ես էլ հիմա սրբորեն պահում եմ։ Հիմա նորից բացեմ էստեղ։ Այսպես։ Եվ նորից զգուշորեն այստեղ տեղավորեմ։ Սիրելի հետևորդներ ջան, մորական կողմից տատս մինչև իր վերջին շունչը հավատացել է, որ իր տղան ողջ է եւ մի օր կգա։ Տատիս ձեռքը բռնած շատ եմ գնացել մեր սարերում գտնվող հեռու մատուռները, այնտեղ աքլոր տապլա անելու, մոմեր վառելու, այդ տարիներին շատ էր տարածված աքլոր պահել հատուկ նպատակով եւ տանել որևէ հեռու սրբավայր, անտառների խորքը եւ տապլա անել սրբերին, այսինքն մատաղ անել եւ խնդրանք կատարել, որպիսի մեր խնդրանքը այդ մատուռի սուրբը հասցնի Աստծուն եւ մեր խնդրանքը կատարվի։ Սիրելի հետևորդներ ջան, կարծում եմ ձեզ համար հետաքրքիր եղավ այս իմ նամակի պատմությունը եւ հիմա այս օրով ուզեցի այս ձևով միանալ ձեզ եւ այս թեմայից խոսել, քանի որ հիմա մեր սերունդները շատ քիչ են տեղեկանում նման բաներից, գիտեմ, որ ինձ նաև փոքր տարիքային խումբ է դիտում, թե մեր գյուղից եւ թե այլ տեղերից, քանի որ իմ ստատիստիկա բաժնում ցույց է տալիս մարդկանց տարիքը, թե ինչ տարիքային մարդիկ են ինձ դիտում։ Դրա համար հարկ համարեցի նաև այս թեման շոշափել եւ այս թեմայից խոսել։ Կարծում եմ բոլորիդ համար անչափ հետաքրքիր եղավ։ Հիմա փակում եմ տետրը եւ բոլորիդ ասում առայժմ մինչ հաջորդ վլոգ, սիրելի հետևորդներ ջան, թող մեր աշխարհը միշտ խաղաղ լինի։ Խաղաղությունն է, որ մարդիկ ձեռք բերելով խաղաղ են ապրում, ստեղծում եւ արարում։